Նախագահի Թեկնածու Պարույր Հայրիկյանը դիմումի հետևից է ուղարկում սահմանադրական դատարան։ Եթե երեկվա դիմումով նա պահանջում էր ընտրությունները հետաձգել 2 շաբաթով, ապա այսօր սահմանադրական դատարան ներկայացրած նոր դիմումը 3 գրած դիմումը հետ վերցնելու մասին է։ Սա նշանակում է, որ Հայաստանում նախագահական ընտրությունները կայանալու են փետրվարի 18-ին, եւ Պարույր Հայրիկյանը էլ չի վիճարկի անհաղթահարելի խոչընդոտի հարցը։ Որևէ ստահակ, որևէ ահաբեկիչ չպետք է ի վիճակի լինի փոխել ժողովրդավարական գործընթացները Հայաստանում։ Դա իմ ելակետային դիրքորոշումն էր, Newsaim-ին ասել է Պարույր Հայրիկյանը։ Պարույր Հայրիկյանի վիրահատության արդյունքում մարմնից հայտնաբերված 2 հատ 7.62 մմ-անոց դրամաչափի գնդակներն արձակվել են հենց դատաձգաբանական փորձակնության ուղարկված նագան տեսակի թմբուկավոր ատրճանակից։ Այս մասին հայտնում է կառավարության առընթեր ազգային անվտանգության ծառայության մամուլի կենտրոնը։ Հիշեցնենք, որ Պարույր Հայրիկյանի դեմ մահափորձ կատարելու կասկածանքով ձերբակալվել էր 2 անձ, որոնցից մեկի բնակարանում հայտնաբերվել էր նագան տեսակի ատրճանակ։ Ատրճանակը հայտնաբերվել էր Կասկածյալ Խաչատուր Պողոսյանի կնոջ հայտնած տեղեկությունների հիման վրա և արգրաված զենք նուղարկվել էր դատաձգաբանական փորձակնության։ Քրեական վարույթն իրականացնող մարմինն արդեն ունի փորձագետի եզրակացությունը։ Ինչ վերաբերում է իրականացվող նախաքնության ոչ լիարժեքության վերաբերյալ շրջանառվող լուրերին, իր տարածած հայտարարության մեջ ազգային անվտանգության ծառայությունը նշել է. «Քնության առաջին սկորերից կիրառվել և կիրառվում են օրենքով նախատեսված մատչելի և անհրաժեշտ բոլոր միջոցները դեպքի յուրաքանչյուր հանգամանք անվերապահ հաստատելու համար»։